Ձմռան ամիսներին Գյումրու մանկապարտեզները ջեռուցվում են հիմնականում էլեկտրական և գազի վառարաններով։ Երբեմն ջեռուցվում է հաստատության միայն մի հատվածը։ Սուրբ Մարիամ մանկապարտեզի միայն 4 խմբասենյակն ու ննջարանն է ջեռուցվում, ապահովում է 20 աստիճանից բարձր ջերմություն։ Ջեռուցել սկսել ենք արդեն մի 10 օր։ Խմպասենյակները 4 են, բոլոր խմպասենյակները ջեռուցվում են, և խմպասենյակների ջերմաստիճանը 20-ից 22 աստիճան է։ Այս օրերին մանկապարտեզը թերբեռնված է, հիմնականում վիրուսների պատճառով, բացակաների թիվը մեծ է։ Այսօր գրիպով պայմանավորված երևի մի 10 հատ բացականեր ունենք, նշել եմ ինձ մոտ, որ արդեն 10 հատ այսօր բացակային է հենց գրիպոս պայմաններով։ Բարձավճարների փոփոխություններ չեն լինի, վստահեցնում է Գյումրու քաղաքապետարանի կրթության բաժնի պետ Հայկ Սուլթանյանը, թեև կոմունալ ծախսերը գրեթե 10 անգամ աճել են։ Եթե ամռան ամիսներին սպառած գազի համար Սուրբ Մարիամ մանկապարտեզի տնօրենը վճարել է 10,000 դրամ, ապա հիմա գումարը կհասնի մինչև 100,000-ի։ Այս վառարաններով տականում է շատ արագ, բայց երբ արդեն երեկոյան մենք անջատում ենք, վառարանները շատ շուտ սկսում է սենյակները սառչել։ Միայն այդ խնդիրն է, որ տակությունը չի կարող պահել նույն ջերմաստիճանում։ Նախկինում, երբ սահմանված չէր ավականու կողմից կոնկրետ վարձավճար, ուրեմն տարվա տարբեր ժամանակներում վարձավճարի չափը փոխվել էր, բայց մենք վարձավճարը սահմանում ենք տվյալ տարվա համար, և տվյալ տարվա ընթացքում որևիցե նախադպրոցական ուսումնական հաստատություն վարձավճարի չափը փոխելու իրավունք չունի, այսինքն և ամռանն է նույնը, և ձմռանը։ Ուրեմն ամռանը տնտեսումների հաշվի կարող են, ասենք, այդ գումարները ուրեմն օգտագործել ձմռան ջերմության համար։ Սուրբ Մարիամ մանկապարտեզի վարձը 7,000 դրամ է, երեխաների հաճախակի բացակայություններն ազդում են կոմունալ վճարների համար անհրաժեշտ գումարների հավաքագրման վրա։ Ջերմության հետ կապված, երբ նվազում է երեխաների հաճախելիությունը, այդ ժամանակ արդեն չեն կարողանում ապահովել ջերմության վարձը, բայց աշխատում ենք, որ երեխաները միշտ տաք պայմաններում լինեն։ Խմպասենյակներում միշտ տաք է լինում, այսինքն մենք ամառվա ընթացքում տնտեսում ենք տալիս, որպեսզի ձմեռը խնդիրներ չունենանք։ Գյումրիում այժմ կա 5 տնակային նախակրթարան։ Գրեթե բոլոր տեղերում վերանորոգման աշխատանքներ են ընթանում, սակայն լոկալ ջեռուցման համակարգ չի անցկացվի այնքան ժամանակ, քանի դեռ չեն լուծվել շենքային խնդիրները։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։